Այսօրվա մեր խոսքի քարոզչությունը ուղղակի թանողեք ինչպես որ կուզնեք առաջնորդվեք խոսքի շարունակությունը սկսած մեր առաջի 20-21 թվի քարոզչությունից սա երրորդ բաժինն է եւ ինչպես հոգին առաջնորդվի կունենանք չորրորդ բաժին դա Տերն է ու միայն Տերը բայց այսօրվա մեր խոսքը ուզում ենք այսպիսի մի հարցադրումով սկսենք որը վստահ եմ որ ամեն մեկս գոնե լոկ մեկ անգամ սրտի ցավով հայտնվել ենք նման իրավիճակում մեկ կամ անգամներ Have you ever been disappointed երբևիցե ինչ որ առիթով ինչ որ մարդկանց ինչ որ իրավիճակներից ելնելով հիասթափվել ես քո կյանքիցդ Had a confidence broken and վստահությունը որ ունեիր այդ իրավիճակի եկեղեցինա մարդնա անձնա հովիվնա ամուսինը տա կինը տա երեխաներդ են հայրը տա ծնողը տա Եղելա որ կորցրել ես այդ վստահությունը որ ունեիր իրենց նկատմամբ ինչ որ իրենց վերաբերմունքից այդպեսի նման առիթ եղելա How did it make you feel եւ ինչ զգացմունքներ ես ունեցել ինչ ապրումներով ես անցել երբ որ հայտնվել ես այդպեսի կոտրված սրտով երբ որ մեկին կամ այդ իրավիճակին պետություն լինի կառավարություն լինի քաղաքական անձ լինի հոգեվոր անձ լինի եկեղեցի լինի հովիվ լինի երբ որ քո այդ վստահությունը որ քո մեջ մեկ ուրիշ պատկեր էր այդ մարդու այդ անձի նկատմամբ այդ կազմակերպության այդ երկրի այդ կառավարության եւ ամբողջովին հուսախաբվում ես փաստը իրականությունը խոսում է ամբողջովին մեկ այլ իրավիճակի մասին ինչ զգացմունքով ես ապրում կարծում եմ որ ծանր է զգացումը թողեք հարցադրումը մի քիչ ավելի դժվարացնեմ Երբ որ խոսքը մեր մասին է, մենք շատ կարող ենք երկար լացել ու աղաղակել ու կանչել ու անարդարությունի մասին, բայց հիմա ուզում եմ հարցադրումը մի քիչ ավելի դժվարին դարձնել։ Have you ever disappointed someone? Դու ինչ որ մեկին հուսախաբության պատճառ եղել ես։ Դու քո արարքով, քո խոսքով, քո ապրելակերպով։ How did they feel? Մտածել ես նրանց զգացումների մասին ինչ ապրումներ ունեցան, այն ինչ որ դու ասեցիր, արեցիր, կատարեցիր։ How did you feel? Դու ինչ ապրումներ ունեցար։ Ոմանք սկի ապրումներ չեն ունենում։ Ինչպես կյանքն ասում, կոխրճում են ու ասում են այս կյանքը թակավորություն է, եթե կարող ես, թահորես, եթե ոչ, պետք է ծառայես։ What was like to face them again? Նրան որ հուսախաբության պատճառ ես եղել։ Եվ բնականաբար մի ընթացք ձեր այդ հարաբերությունը խզվել է։ Հետո առաջի անգամ որ հանդիպել ես այդ մարդուն։ Ինչպիսի իրավիճակով ես անցել։ Սրանք հարցադրումներ են, որ կյանքի մաս են։ Մենք ամեն մեկս էլ հուսախաբվել ենք եւ ամեն մեկս էլ գոնե լոկ անգամ ինչ որ մեկին հուսախաբել ենք Չփորձես ինձ համոզես որովհետեւ ես էլ քո հետ միասին մարդ ենք եւ հուսախաբվել ենք եւ հուսախաբել ենք եւ հարցադրումը այդպեսին է ինչպիսի ապրումներ ես ունեցել նման իրավիճակում Այս ամբողջ հարցադրումների համար պատճառ կար որովհետեւ միասին պետք է հատված ընթերցենք Եվ եթե քեզ այդ Աստծո խոսքը բերել ես կխնդրեմ որ բացանենք Ղուկաս ավետարան 22-րդ գլուխը Ղուկաս ավետարան Luke chapter 22 verse 61 and 62 Ղուկաս ավետարան 22-րդ գլուխ 61 եւ 62 համարները Եվ երբ որ ընթերցենք վստահաբար ամեն մեկս գիտենք թե սա ինչ իրավիճակ էր Երբ որ Հիսուսին մատնեցին ու դատապարտեցին խաչին այդ երեկո երբ ձերբակալ էին ու տարել են քահանապետի տանը շատ ավելի հեռու այդ գող ավազակների այդ Քրիստոսին ձերբակալող զինվորների հետ մեկ կար նստած ինձ ու քեզ շատ ծանոթ անձ էր ով էր Պետրոսն էր Պետրոսը նրանց հետ կրակի շուրջ հավաքված տաքանում էր ու հեռվից հեռու տնտղում էր, դիտում էր, հետևում էր, թե ինչպես են Քրիստոսին դատապարտում, ծեծում, հարվածում, թքում
Եվ Տերը դարձավ ու մտիկ տվավ Պետրոսին, եւ Պետրոսը հիշեց Տիրոջ խոսքը, որ ասեց նրան, թե մինչև հավի խոսելը 3 անգամ կուրանաս ինձ, եւ Պետրոսը դուրս գնաց դառնապես լացելով։ Իմի հասկացաք, թե ինչի է այդ հարցադրումները։ Այո, Քրիստոսը Աստված էր, եւ մինչև լինելը նա միանշանակ Պետրոսին ասեց, որ 3 անգամ ինձ կուրանաս մինչև կանչելը ակաղաղի։ Եվ այդպես էլ եղավ, առավոտվա լուսադեմ էր, եւ բնականաբար ակաղաղները կանչում են լուսադեմին։ Եվ այդ եղավ այդ պահը, որ 3 անգամ Պետրոսը հարցադրումներին կողքի հավաքված մարդկանց հարցադրումներին ինչ ստով ու նույնիսկ անեծքով, թե ես այդ մարդու հետ ոչ մի կապ եւ կապակցություն չունեմ։ Քրիստոսը Աստված էր, բայց նաեւ մարդ էր, մարմին էր հագել, որովհետեւ միայն ու միայն այդ կերպ էր, որ մարդկության համար կարող էր զոհվել։ Երկնքում զոհերը չեն կարող, չունեն այդ արժեքը, նա պետք է մարմին հագներ, մարմնի փոխարեն մարմին պիտի տրվեր, եւ Հիսուսը մարմին հագավ, նրա բոլոր աստվածությունը երկնքում, նրա բոլոր ողորմածությունը, նրա բոլոր հրաշքները չէր կարող երկնքում ինձ ու քեզ երկրի վրա փրկեր, նա պետք է երկրի վրա ծնունդ առներ։ Եվ այո, նա Աստված էր, բայց նաև մարդ էր մարմնի մեջ, ինչպես եսօր ես ու դու մի քիչ առաջ ինչի մասին էի հարցնում, երբևիցե կյանքումդ հուսախաբվել ես, համոզված եմ, որ գոնե մեկ անգամ շատ երջանիկ կլինես, ու կամ կարող է շատ միամիտ, որ մտածես երբեք չես հուսախաբվել, տես իրավիճակ, բայց պատկերացնում եք, եւ նրան որպես Աստված, որ եկել էր մարդկությունը փրկելու համար, ծեծում, հարվածում, թքում, ծաղրում էին, ու նրա ամենասիրելի աշակերտը 3 տարի նրա հետ քայլելով, այն նույն աշակերտը, որ ասեց, քեզ հետ պատրաստ եմ բանտ ու մինչև մահ գնամ, նրան ինչ էր անում, հուսախաբ էր դարձնում, ասում էր, որ ես ոչ մի կապ եւ կապակցություն չունեմ, ու երբ որ Հիսուսը նայեց ու հիշեցեց, այդ նայվածքը մի ամբողջ վերլուծություն էր Պետրոսի կյանքում, հիշելով Հիսուսի խոսքերը, ուզում եմ մի 2 հատված դիտենք, եւ վստահեցնում եմ ձեզ, որ այսօրվա մեր նպատակ եւ այս խոսքի քարոզությունը բացարձակապես Պետրոսը վայելում է Քրիստոսին երկնքում։ Եվ Պետրոսի վրա քարեր շպրտելը չի, այլ Պետրոսին մենք վերլուծում ենք, վերլուծելով մեզ մարդ արարածը։ Երբ որ վերլուծում ենք որևէ անձի, դա Աբրահամը լինի, Դավիթը լինի, Սողոմոնը լինի, եւ այսօր մեր նյութը Պետրոսն է, դա չի ասել, թե մենք նրանց քարկոծում ենք, դատապարտում ենք, ով ենք, մեղավոր մի մարդ, որ Քրիստոսի շնորհքի կարիքը ունենք։ Բոլորս մեղ գործեցինք, բոլորս էլ Աստծո փառքից պակասել ենք, եւ այսօր Պետրոսին վերլուծելով վերլուծում ենք մենք մեզ, որտեղ Պետրոսը մարդ էր, ինչպես ես ու դու, զգացմունքների բարձրանալու եւ իջնելու ենթակա, եւ այդպես էլ եղավ Պետրոսի կյանքում։ Պետրոսը աշակերտներից զարմանալի ձևով տարբերվում էր, որտեղ Պետրոսը միշտ մտածում էր, որ աշակերտների մեջ ինքը ինչ է, ինքը առաջնորդ է, լիդերը, եւ այդպես էլ էր, ֆիզիկապես այդպես էր։ Եվ ամեն անգամ 4 ավետարանների մեջ էր հաճախ ում անուն են կարդում, Պետրոսինը։ Պետրոսն էր, որը խնդրեց Քրիստոսին, որ երբ ջրի վրայով քայլում էր, Տեր, տուր, որ ես էլ քայլեմ։ Այդ նույն Պետրոսը, որ հավատքով քայլ վերցրեց նավակից դուրս գալով ու ջրի վրա քայլով, այդ նույն Պետրոսը վայրկյանների րոպեների ընթացքում ինչ եղավ, դառավ մարդ ու սկսեց սուզվել ու աղաղակեց ու կանչել, ողորմիր ու փրկիր ինձի։ Այդ նույն Պետրոսն էր, որը երբ որ մի առիթով Մատթեոս ավետարանի, եթե
ժամանակ ունենաք գնաք եւ տան ընթերցեք 16-րդ գլխի մեջ Հիսուսը ասում է իր աշակերտների կանչեց հարցում հարցեց ասեց մարդիկ իմ մասին ինչ են ասում նա մարմին էր ակել նա այդպես ճանաչված էր որպես Հովսեփի եւ Մարիամի որդի Հյուսն Հիսուսը այդպես էր այդ մասնագիտություն ուներ դրանով պահեց մինչև 30 տարի իր քույր ու եղբայրներին եւ իր մորը Եվ աշակերտներ ամեն մեկը մոտենալով ասեցին ոմանք ասում են որ դու հարություն առած Հովանես Մկրտիչն ես ոմանք ասեցին Եղիան ես Եղիսեն ես Երեմիան ես Եվ հետո Հիսուսը դարձավ դա ժողովրդի ասած ասեկոսն էր եւ հարցում հարցեց իսկ ասես դուք որ ամեն օր ինձ հետ քայլում եք դուք ինչ եք մտածում իմ մասին Եվ բնականաբար առաջին ով խոսք առավ Պետրոսը ու Պետրոսը հոգով լցված ասես դու ես Քրիստոսը Աստծո միածին որդին Եվ գիտեք ինչ Եվ շարունակության մեջ Հիսուսը խոսքեր խոսեց որ դարձավ վարդապետական անկյոնակար ասես Պետրոս այն ճշմարտությունը որ դու հայտնեցիր այդ ճշմարտության վրա ես կկառուցեմ իմ եկեղեցին որ ճշմարտություն էր որ Քրիստոսն է Աստծո միածին որդին բայց դժբախտաբար դեռ 4-րդ դարից սկսած կաթողիկե եկեղեցին այդ մեկ համարը սխալ մեկնաբանեց ու այսօր 21-րդ դարաշրջանում ենք ու դեռ սխալ է մնակաբանվում Սրանից 3 տարի առաջ եւ Ռուբինայի հետ առիթ ունեինք Հռոմում լինելու Հռոմում լեցուն կաթողիկե եկեղեցիներ կան բայց մի եկեղեցի կա որ կարծում եմ որ որևէ եկեղեցի չի կարող գերազանցել աշխարհի վրա ես այդպես եմ մտածում իր շքեղությամբ իր մեծությամբ իր ճեղքությամբ դա կոչվում է Պետրոսի եկեղեցին Պետրոսի անունով եկեղեցին դա Վատիկանում է մի կողմից կարող ես ներս մտնել եթե տոմս գնես մյուս կողմից կարող ես մտնել ազատ է մուտքը բայց հսկայական հերթ է բայց գիտեք ինչ ես նկատեցի երբ որ տեսա եւ ներսից եւ դրսից ամբողջ կաթողիկե եկեղեցու ինչը վարդապետությունը Պետրոսն էր եւ իր ձեռքերի մեջ հսկայական բանալիները երկնքի դռան բանալիները Պետրոսը մարդ էր Պետրոսը երկնքի տեր չի կարող լինել Պետրոսը փրկվեց Քրիստոսի շնորհքով նա չունի փրկության միջոց ու առիթ Եվ սրտի ցավով կաթողիկե եկեղեցին շեղվեց ու մինչև այս երկվարկյանը շեղված է մնում Գիտեք ինչն էր նաև պատճառը որովհետև Քրիստոս Աստծուն մարդկանց ներկայացնելը մի քիչ հոգեկան արժեք է հոգեբանության արժեքն է բայց Պետրոսը մարդ էր եւ պատահական չէր որ ընդամենը սրանից 1 ամիս առաջ չեմ չափազանցնում եթե գնաս Google ու search անես փնտրես Այս ներկա կաթողիկե եկեղեցու առաջնորդը Փապ Ֆրանսիսը գիտեք ինչ ասեց ասեց Մարիամն է Մարիամ Աստվածածին է Մարիամն է ճանապարհը դեպի Քրիստոսի նա կյանքում Սուրբ Գիրք չի կարդացել նա չի կարդացել տողերը որ Հիսուսը ասեց ես եմ միակ ճանապարհը աշխարհի ու մարդկության մեջ չի կարդացել Նրանք 1 բիլիոնից ավել առաջնորդ ունեն Այս մարդիկ որ դառնում են պապ դեռ սկսում են այն սկզնավորումից քահանա հետո այդպես գալիս են կարդինալ են դառնում Սրանք պետք է երբ որ 10,000 անգամ ընթերցած լինեն այդ տողերը բայց այդ նույն մարդը ինչ արեց ասեց որ Մարիամն է ճանապարհը դեպի Քրիստոսի Քրիստոսին հասնելու համար ուրիշ ճանապարհ չկա ինքն է ճանապարհը ճշմարտությունը եւ կյանքը Բայց գիտեք Պետրոսը
Գեցսեմանի պարտեզից երբ Քրիստոսին ձերբակալեցին, փորձեց իր վերջին մարդկային ջանքը սուր հանեց եւ այդ զինվորներից մեկի ականջը կտրեց։ Եվ երբ որ Աստված Հիսուսը նրան պաշտպանեց, ասեց նրա այդ գործ չունեք, ինձ եք եկել ձերբակալելու, ձերբակալեք եւ գնացեք։ Եվ դրանից հետո Պետրոսը անցավ իր երկրորդ դիրքի մեջ, դարավ ամբողջովին մեկ այլ մարդ։ Նա չթողեց Հիսուսին, ինչպես ասում է, հովիվը զարնեցին եւ հոտը փախուստից աշակերտները փախել էին։ Պետրոսը հետևում էր Հիսուսի միայն մի հսկայական տարբերությամբ։ Նա 3 տարի նրա կողքին էր, նրա հետ էր քայլում։ Եվ որ Հիսուսը պետք է այլակերպման լեռը բարձրանար, իր հետ Պետրոսին էր այդ 3 աշակերտ, նա մեկն էր այդ աշակերտներից, որ տեսավ Հիսուսի աստվածությունը։ Բայց Գեցսեմանի պարտեզից հետո մինչև նրա դուրս գալը, մի քիչ առաջ ընթերցեցիք, ու դառնագին լացելը, նա հետևում էր Հիսուսին այլ կերպ, հեռվից։ Նա չէր թողել Քրիստոսին, բայց չէր էլ կարողանում իր կողքից քայլել։ Նրան հետևում էր հեռվից հետևում էր։ Երբ որ ես ու դու որպես քրիստոնյա, մենք մեր Քրիստոսին որպես մոտ ու հարազատ, մեր կյանք ու Տեր, մեր ճանապարհ ու ճշմարտություն թողնում ենք ու սկսում ենք հեռվից քայլել։ Մեր մտքում մտածում ենք, որ բեր հոգևոր ենք, քրիստոնյա ենք, փրկված ենք Քրիստոսով, բայց միայն մի փոքրիկ տարբերությամբ։ Երբ որ դու դրսում ես ամեն երկվայրկյան, ինչ որ Պետրոսը, երբ որ այդ անհավատ մարդկանց հետ հավաքված կրակի շուրջը, որտեղ իրեն ինչ արեցին, ծուղակը գցեցին, թակարդ ընկավ։ Երբ որ աշխարհում մարդկանց հետ էր շփվում, երբ որ նրանց հետ կրակի շուրջը տաքանում էր։ Գիտես, այն միտքը, այն գաղափարը, որ ես գիտեմ, գիտելիքը երկինք չի կարող մեզ տանել։ Ես Աստծո խոսքը մեկ անգամ կարդացել եմ, ես գիտեմ, հետո տարին մեկ անգամ եկեղեցի այցելել, ես եկեղեցի կամ մեկ ուրիշ եկեղեցի, հետո առիթից առիթ մի հատ մոմ ենք վառում ու մտածում ենք, օ, ինչ մեծ ողորմություն արեցի Աստծուն, թող ների Տեր իմ արտահայտությանս համար։ Հետո երբ որ անցնում ենք եկեղեցիների կողքով, մարդիկ կան, սովորություն են խաչակնքելու, դրան չեն կարող փրկել։ Այլ Քրիստոսի հետ կողքի ու նրա մեջ լինելով է իմ և քո փրկությունը։ Մի այսպիսի հովիվ կար, Dr. Wilbur Chapman, 19-րդ դարաշրջանի վերջերում է գործել։ Շատ օրհնյալ եղբայր է և նկարագրում է մարդ հոգևոր, որ իր հոգևոր ապրելակերպը փոխում է ու մտածում է, որ դեռ ես կարող եմ այդ հոգևոր կոչումի մեջ պահպանելով, բայց հեռվից հետևեմ։ Տարին մեկ անգամ այս կամ այն մյուս եկեղեցին, առիթից առիթ մոմ վառեմ, խաչակնքեմ և դա լի իրավ բավարար համարեմ։ Եղբայրը այսպես է նկարագրում. նման իրավիճակում it takes the look of joy from your face. Քո դեմքից անհետանում է Քրիստոսի հոգու ուրախության լույսը։ It takes the peace from your heart. Քո սրտի աստվածային տրված խաղաղությունն է վերանում։ Դու դառնում ես սովորական մահկանացու մի մարդ կյանքի իրավիճակների ու նրա վեր ու վար ալիքներից կախված եւ ոչ թե աստվածային խաղաղությունն է քո մեջ։ It takes the power from your life. Եվ այն զորությունը, որ ժամանակին ճաշակել էր, երբ որ նրա հետ կողքի էր քայլում, այդ զորությունը քո մեջից վերանում է։ Գիտելիքը կա, իհարկե գիտելիքը կա, բայց զորությունը, ուրախությունը, խաղաղությունը չկա։ Սա է հոգու հատկանիշները, որ այսօր աշխարհը չի հասկանում ու չի գնահատում, բայց ինձ ու քեզ համար
անգնահատելի է նրա այն ուրախությունը, որ մեր դեմքի վրա է արտահայտվում, այն խաղաղությունը, որ մեր սրտերի եւ մեր հոգու մեջ է տիրում, եւ այն զորությունը, որ գիտես, եթե երկինքը ու երկիրը անցնին, նրա զորությունը նրա խոսքերից որևէ մի բան չի պակասի։ Գիտեք, Պետրոսը ինչու սայթակեց, ինչու ուրացավ, այսպիսի մի հատ հստակ ճշմարտություն կա։ The secret of success in all areas of life is humility. Ուզում ես կյանքիդ որևէ մի բռագավառում հաջողակ լինես, դրա միակ երաշխիքը խոնարհվելն է։ Տերը ասեց, եթե խոնարհվես, կբարձրացնեմ քեզ։ Բայց եթե բարձրանաս, ես չէ, այս աշխարհը ու այս աշխարհի իշխանը քեզ կօգտագործի ու քեզ կկործանի։ Confidence in what God can, այն վստահությունը, որ ինչ Տերը կարող է իմ միջոցով անել, եւ ոչ թե ես ինչ կարող եմ անել։ Միևնույն է մենք անում ենք, բայց միայն մեկ տարբերությամբ։ Ես իմ ամբողջ հոգով, իմ ամբողջ արտահայտությունով, իմ ամբողջ կյանքով միանշանակ վկայում եմ, եթե որևէ մեկ բան կա, որ ես անում եմ, որովհետև Տերը ինձ ընդամենը որպես գործիք օգտագործում է։ Աղոթքը, երգ, նվերը, ծառայությունը, հավատարմությունը։ Եվ երբ այն երկվարկյանը, որ Պետրոսը մտածեց, ես կարող եմ, ես քեզ հետ բանտ կգնամ, ես քեզ հետ միջև մահ կգնամ, Հիսուս ասեց, դու 3 անգամ կուրանաս։ Եվ միայն Պետրոսի կյանքում չէ։ Եթե Աստվածաշունչը ծննդոց գրքից թերթես մինչև հայտնության գիրկը, միանշանակ մեկ հստակ բան կտեսնես։ Այս ամբողջ գիրքը գրված է հավատացյալների կյանքի ու հավատացողների համար։ Ես ու դու ենք ընթերցող այս գրքի, աշխարհը սր չի ընթերցում, եթե ընթերցեր կապ աշխարհեր։ Այս ամբողջ Աստվածաշունչը առանց թաքցնելու ու ծածկելու ամեն ինչ հստակորեն գրել է, եւ ես ու դու հստակորեն տեսնում ենք, որ այն երկվարկյանը դա Աբրահամը լինի թե Մովսեսը, դա Պետրոսը լինի թե Պողոսը, երբ մենք մեր մեջ ստեղծում ենք այն դատարկ մարդկային սուտ ու խաբուսիկ ինքնավստահությունը, որ արդեն գիտեմ, որ արդեն փորձառություն ունեմ, որ արդեն կարող եմ, որ իմ քարոզից եւ իմ աղոթքից եւ իմ վիճակից այսպիսի իրավիճակներ կլինի, այսպիսի մարդիկ կբժշկվեն ու կապաշխարե։ Կործանումը դրանդ առաջ կանգնած է։ Բայց մեր վստահությունում վրա է Քրիստոսի, Տիրոջը, այո եւ ամեն։ Տերը մեր Տերն է։ Տերը ուզում է, որ ոչ թե իր հրեշտակներին, այլ ինձ ու քեզ օգտագործի, ոչ միայն օրհնելով մեզ, օրհնելով մեր տունը, օրհնելով մեր շրջապատը, եկեղեցին, ազգը ու ազգությունները։ Բաց հանենք Առակաց գիրք Proverb, 3-րդ գլուխ, chapter 3։ Եվ միասին ընթերցենք 5-րդ համարից։ Proverb chapter 3 verse 5։ Առակաց գիրք 3-րդ գլուխ 5-րդ համարից ենք ընթերցում։ Տիրոջը ապավինիր քո բոլոր սրտով եւ քո հասկացողությանը մի վստահիր։ Քո բոլոր ճանապարհներումը ճանաչիր նրան եւ նա կուղե քո ճանապարհները։ Քո բոլոր ճանապարհներում, քո բոլոր որոշումներում, քո բոլոր ընտրություններում ճանաչիր նրան, այսինքն կանչիր նրան, խորհրդակցիր նրան, ողորմությունը կանչիր, որ Տերը կա, որտեվ Տեր
ու Աստվածը գիտի։ Այսօր ես ու դու կարող ես մի հատ ինչ որ որոշում անենք եւ իսկապես ճիշտ որոշում լինի, բայց դա հավաստի չէ, երաշխիք չէ, որ վաղվա իմ ու քո որոշումը ճիշտ որոշում կլինի։ Բայց մի կնիք ունենք, մի երաշխիք ունենք, մի հրաշք ունենք, Հիսուս ունենք, որ մեր բոլոր որոշումների մեջ նա կարող է ինչ անել, մեզի ճշտել եւ ուղղել։ Դու քո աչքի առաջին իմաստուն մի լինիր, humility, խոնարհվիր։ Դու քո աչքի առաջին իմաստուն մի լինիր, վախիր Տերիցը եւ հեռացիր չարիցը։ Չար գոյություն ունի եւ Տեր գոյություն ունի, սրբության սրբոց։ Եվ մի հատ պարզ ու հստակ ճշմարտություն գոյություն ունի։ Եվ այն երկվարկյանը, որ ես սկսեցի վստահել իմ գիտության եւ իմաստության վրա, իմ ասելիքը թե չէ, որ հեռու մնանք գիտությունից եւ իմաստությունից, ով ոչ եւ ոչ։ Մենք որպես քրիստոնյա պարտականություն ունենք կարդալու, ուսումնասիրելու, մեզի դաս տիրակելու, մենք օրինակն ենք, մենք անուշ հոտն ենք, մենք Տիրոջ բաց նամակն ենք այս աշխարհի վրա եւ փառք եմ ասում Աստծուն։ Չեմ կարող ասել 100%, բայց մեծամասնության քրիստոնյա աշխարհի մեջ ես տեսել եմ այդ խորը համոզմունքը, որ ինքը քրիստոնյան, Քրիստոսին հավատացողը այս խոսքերը ներազդել են եւ մեզի խոնարհեցրել են եւ խոնար մարդը միշտ ձգտում ունի ինչ սովորելու ու հասկանալու, աճելու ու Տիրոջը նմանվելու։ Դու քո աչքի առաջին իմաստուն մի լինիր, վախիր Տերիցը եւ առացի չարիցը։ Սա առողջություն կլինի քո մարմնի համար եւ պարարտություն քո ոսկորներին։ Մեզանից ամեն մեկս էլ որպես հոգևոր նաեւ մարմին ենք, միս ու արյուն։ Եվ ամեն անգամ երբ որ մեր կամ հարազատը հիվանդությամբ ու ցավով ու նեղությունով է տառապում, առաջի բանը ինչ ենք անում։ Այո, բժշկություն, դեղորայք, այո, փառք Աստծո այդ բոլորի համար։ Բայց նաև Տեր ունենք, որ խոստում տվեց մեզ, եթե հավատաս, պիտի առնես ու տեսնես, պիտի ճաշակես ու վկայես։ Եվ նրա խոստում ինչ էր, որ ամեն ինձ հավատացողը իմ վերքերով բժշկված է։ Եվ մեզ, եթե պակասում է, նրա վերքերը չէ, որ պակասել է, իմ ու քո հավատն է պակասել։ Եվ հավատքը երբ է պակասում, երբ որ մենք սկսում ենք վստահել ոչ թե Տիրոջը, այլ մեր իմաստության վրա, մեր կարողության վրա, մեր տնտեսական ու սոցիալական կարգավիճակների վրա, գործերս հաջող է, դիրքս լավ եմ, ամեն բան լավ է, փառք Տիրոջը, փառք Տիրոջ այդ բոլորի համար, բայց թող այդ բոլորը առիթ ու պատճառ չլինի, որ կորցնես ամենակարևորը երկնայինը Քրիստոսին, նրա շնորհքը ու ողորմությունը չպակասի քո ու քո տան գլխից։ Եվ վերջապես 9-րդ համար պատվիր Տիրոջը քո ստացվածքիցը եւ քո բոլոր բերքերի երեխայրիներիցը։ Եվ մի քիչ առաջ մենք արդեն մեր սրտի գոհությունը շնորհակալություն հայտնեցինք անցյալ տարվա բոլոր քույր եղբայրներից, որոնք իրենց նվերներով քաջալերեցին, օրհնեցին այս եկեղեցին, այս տունը։ Այստեղ մի հստակ մի բան ենք տեսնում, որ կյանքում միշտ ու միշտ քո մեջ հարցում կառաջանա։ Եվ այդ հարցում ինչ է, եւ Աստծոց է եւ նաեւ թշնամուց է։ Դու կարող ես, դու իմաստուն ես, դու ի վիճակի ես, դու հաջողակ ես, եւ Տեր ասում է. Սարո խոնարհվիր, Սարո մի հպարտացիր, կյանքը քեզ կխոնարհացնի, անօրենը քեզ կկոխրջի։ Հասկանում եք։ Այսօր կյանքում այնպիսի մենք իրավիճակներով ենք անցնում, որ մենք հասկանում ենք, որ մեր ամբողջ վստահությունը, մեր ամբողջ կարողությունը Տիրոջ վրա է։ Այսօր ոչ թե հազարավոր ու տասնյակ հազարավոր, միլիոնից անցնում են մարդիկ, որ այս
այս չարաբաստիկ վայրիսից մահացել են։ Եվ եթե այսօր ես ու դու դեռ կանք ու մնում ենք ու շնչում ենք ու քայլում ենք, ոչ թե որ լավն ենք, այլ Տիրոջ շնորհքով է որ ապրում ենք։ Մեզ համար էականը ու կարևորը որ մենք այս նեղության ու դժվարության օրերի մեջ կարողանանք ինչ անել, դիմանալ, հարատևել։ Ասում են սրանից տարիներ առաջ Բերքլի համալսարան կա Կալիֆոռնիայի հյուսիսային Սակրամենտոից մի քանի մայլ ենքով։ Այսպիսի մի հատ փորձառություն կատարեցին։ Նրանք բռնեցին դաշտային այդ կռիսներին եւ մի խումբ այդ կռիսներից գցեցին այսպեսի ապակյա մեծ խողովակը, որ ջրով լցված էր, գցեցին նրանց մեջ։ Եվ բնականաբար նրանք սկսեցին ամեն կենթանի լողում է եւ սկսեցին նրանք լողալ ու ժամանակ էին պահում։ Տեսնեին թե նրանք ինչքան կարող են դիմանալ։ Եվ առաջի խումբ այդ դաշտային այդ առնետները 7 ժամ լողալուց հետո իրենց ուժերը սպառվեց եւ ինչ արեցին, սուզվեցին ու խեղդվեցին։ Վերջացավ։ Բերեցին նույն տեսականի առնետները։ Եվ swimming over the 7 hours before downing. Ներեցին երկրորդ նույն տեսականի առնետների, նույն խողովակի մեջ, նույն ջրի պայմաններում ու գցեցին ու թողեցին, որ 7 ժամ շարունակ սկսեցին լողալ։ Այն երկվարկյանին, որ նրանք արդեն պետք է սուզվեին, ինչ արեցին։ Նրանց ջրից հանեցին, ցամաք ու թողեցին, որ մի քանի րոպե վայելեն իրենց կյանքը։ Եվ մի քանի րոպեից հետո նորեն նրան թողեցին, ինչը այդ ջրով լցված այդ խողովակի մեջ ու հետևեցին նրանց։ Եվ այդ նույն առնետները, այդ նույն կռիսները, այդ նույն դաշտային կռիսները սկսեցին շարունակել լողալ։ Միայն մի փոքրիկ տարբերությամբ։ Այս անգամ այդ երկրորդ խմբի պատկանող առնետերը, որ մի քանի րոպե հանգիստ էին առել, երկրորդ անգամ ջուրը մտցնելուց հետո նրանք շարունակեցին լողալ 20 ժամ, 7 ժամի տարբերությամբ։ Եվ գիտնականներ եկան գիտական առումով այն համոզման, որ այդ կենթանուների մեջ այդ մի քանի րոպե դուրս գալը այն հույսն էր հաստատել, որ նորեն իրենց ինչ-որ մի ձեռք դուրս կհանի ջրից ու նրանք ինչ էին անում, հարատևում էին, դիմադրում էին, դիմակայում էին, endeavor, մտածում էին, ահա ուր որ այա, այդ հրաշ ձեռքը գգա ու իրենց դուրս կհանի։ Եվ գիտնականները թողեցին, որ 20 ժամ լողալուց հետո սուզվեն, որպեսի համոզվեն, որ այդպիսին էր։ Կենթանին, որը իր ամբողջ կյանքը կառուցված է ռեֆլեքսների վրա, իսկ ես ու դու Աստծո գերազանց ստեղծագործությունը մարդ արարածը, որ մենք ունենք միտք, բանականություն, ունենք հոգի Աստծուն պաշտելու, մենք հասկանում ենք, որ ամեն իրավիճակում մեր կյանքում ինչն է հարատևելը մեր մեջ հույս է բերում եւ հույսը մեր մեջ կառուցում է շատ ավելի խորը եւ ֆունդամենտալ ավելի կառուցական ինչ հավատք։ Այսօր աշխարհում ում որ հարցնես մեծամասնությունը կասի հավատքի մասին կխոսե, բայց հավատքը բառ չէ, տեսություն չէ, գիտություն չէ, կյանք է, որ դառնում է իմ ու քո մեջ միս ու արյուն, ոսկոր, դառնում է մեր մեջ մաս ու բաժին, ինչպես Հիսուսը ասեց, Տեր, ինչպես ես ու դու մեկ ենք, աղոթում եմ, որ նրանք, որ ինձ ու քեզ հավատում են, նրանք էլ մեզ հետ մեկ լինեն, այդ մեկ լինելը միս ու արյուն է դառնում, մաս է դառնում, ամբողջանում է, էլ հավատքը իր տեսությունով իր արժեք չունի, դու կարող ես տարիներ, ես կարող եմ տարիներ հավատքի մասին քարոզեմ,
Բայց արդյոք դա հավատք է իմ կյանքում ոչ, հավատքը կյանքա, որ ապրում ես, հավատքը շունչա, հավատքը ամեն երկվարկյան է, որ ես ու դու կյանքում մնում ենք։ Եվ այն հույսը երկնային թագավորությանը, որ նրա հետ ենք լինելու։ Կարևոր չի no matter ես ու դու ու մեր տունը, ու մեր հարազատը, ու մեր ծնողը, ու մեր երեխան, ու մեր բարեկամը Հայաստանում թե այստեղ ինչ իրավիճակներով անցնում։ Ես ու դու գիտենք, որ նեղություններ կան ու նեղություններ դեռ կլինեն ու շատ ավելին։ Եվ այսօր սրտի ցավով եմ ասում, որ այս փոքրիկ նեղություններ ես ու դու տեսնում ենք, ոմանք պակասեցին, ոմանք տկարացան, ոմանց համար եկեղեցին եւ աստվածապաշտությունը սրտի ցավով եմ ասում, չեմ հետնախոսում, որտեւ այս քարոզը դնում եմ YouTube-ին, են կարող են ազատ լսել։ Նրանք կասկածեցին Աստծո աստվածության վրա։ Նրանց չգալը ցավալի է ու տխուր է, նրանց ոչ մասնակցությունը միանշանակ տկարություն է։ Դու հերվից Քրիստոս չես կարող պաշտես։ Դու պիտի մաս լինես այդ մարմնի, այդ մարմինը, որ Քրիստոսը կանչեց ինչ, եկեղեցի։ Մատթեոս ավետարանի 25-րդ գլխում ասում է մի մեծահարուստ գնաք տուն կընթերցեք։ Առակ եմ ուզում ասել, եւ այդ առակը բոլորդ գիտեք։ Քանքարների talents, proverb of talent։ Քանքարների առակն էր։ Ասում է մի մեծահարուստ դուրս եկավ ճամփորդության գնում էր։ Իր ծառաներին կանչեց եւ մենք տված նվերներից հասկացանք, որ 3 ծառաների մասին է խոսում։ Մեկին տվեց 5, մյուսին տվեց 2, իսկ երրորդին տվեց 1։ Եվ երբ որ վերադարձավ 5-ը 5 էր շահել, 2-ը 2, եւ նրանց ինչ արեց, պարգևեց, օրհնեց։ Եվ այն 1-ը մենք մտածում ենք 1 եղածը մի բան չէր։ Դե բարձր որ այդ մարդը պետք է վախենար, կասկածեր, սարսափեր, բա որ այդ մեկն էլ կորցնեմ, հետո ես տիրոջին ինչ եմ պատասխան։ Դրա համար տանեմ հողի տակ թաղեմ, որ երբ որ կգա իր 1-ը ինձ իրան վերադարձնեմ։ Գիտեք, ես ընդամենը արագ մի հատ Google search արեցի։ Այդ 1 քանքար կոչված անգլերեն 1 talent-ը այսօրվա արժեքությամբ ինչ արժեք ունի։ 1 քանքար գիտեք, այսօրվա արժեքությամբ ինչ է։ $1,400,000 է։ Որ ասում եմ 1 քանքար դա խոսքը $1,400,000 մասին էր։ Դա մեկ չէր, դա մի հատ հսկայական կարողություն էր, որ Տերը վստահել էր իր ծառային։ Հիշում եք անցյալ կերակի խոսում ենք, որ ամեն մեկս մեկ երեխաները նույնը չեն։ Մենք նույնիսկ ամեն մեկիս Աստված տվել է ինչ որ շնորհներ, ողորմություններ, տաղանդներ, քանքարներ, որ մենք ինչ անենք, որ տանենք ու թաղենք հողի տակ, ծածկենք, թե օգտագործենք։ Գիտեք այդ երրորդ ծառայի դժբախտություն ինչումն էր։ Վախը կորուստի։ Անընդհատ իր մեջ մտածում էր, եթե ներդնում անեմ ու կորցնեմ։ Մենք մտածում ենք, բայց որ ես ժամս դնեմ եկեղեցում, իմ բաժինս բերեմ եկեղեցում, իմ նվիրատվությունս, իմ աղոթներս, իմ բաժինս։ Կամ որ Տերը Տեր է, կամ որ Տերը Տեր չէ, դու չես կարող հերվից նրան հետևես, կամ որ պետք է ամբողջովին նրանից երես դարձնես ու գնաս, ու այս աշխարհը վայելես այս 70-80 տան ինչքան որ ունես այս կյանք ապրելու։ Իսկ եթե Տերն ես որոշել, գնահատիր, ճանաչիր երկնքում Տիրոջը եւ այն հատկությունները, այն շնորհները, որ Տերը քեզ ու ինձ տվել է։ Եվ փորձենք չօգտագործենք։ Չօգտագործելուց կորցնելու ես։ Եթե օգտագործենք ու կորցնենք, Տերը բարի ու ողորմած ու շատ Տեր է։ Նա չի պատժում, նա օրհնում է։ Եվ վերջը մի բան սովորենք։ Մենք ընկնելուց է, որ բարձրանալ ենք սովորում։ Մենք մեր պարտությունների մեջ է, որ ինչ ենք անում, կառուցվում ենք,
ամրանում, նորոգվում ենք, ավելի հաստատվում։ Դու Տիրոջը կարող ես ճանաչել ոչ թե մտքով, այլ սրտով ու հոգով։ Նրա կողքին լինելով, քեզ կբերեմ այդ փառավորի ձեռքերի մեջ։ Ամեն։